Հարի երեկո սիրելներ, այնպես ինչպես միշտ, այսօր էլս եկեք դերնական աղոթքով սկսենք մեր այս սերդողությունը, եւ բոլորս միասին ասենք հայ մեր, որ հերգինս է Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայություն քո Եղիցին կամքո, որպես հերգինս է վերգրի, ըս հաց մեր հանավազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ ըս բարդիս մեր, որպես եմ մեկ թողուք մերոց բարդավանած. Եմ մի դարի ռզմեզի փորձություն, այլ բրգյա ռզմեզի չարել, զիկոյ արկայություն և զորություն և պարկ, հավիդյանիս հավիդենից ամեն, իմաստություն հոր Իսուս դուր մեզ իմաստություն, ըսպարիս խորհել և խոսել և գործել առաջի քո համենայն ժամ, իչար խորհրդոց իբանից եւ գործոց բրգյա ռզմեզ, և ողորմիակո արարածոց և մեզ բազմամեղացս ամեն. Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ, 23-րդ Սամոսը բոլորիս ծանոթ. Դերն է հովիվս, ուստիգո եմ եք բանի գարոտ պիտի չմնամ, թալար արոդավայրերու մեջ գը մագաղեցնե զիս, հանքս տարար չուրերուն զիս կտանի, գը վերանորոք է զիս և ուղիղ ճամփաները գարաչնորդե, որպեսի իր անունը փառավորվի, նույնիսկ երբ որ մահաստվեր ծորեր են գանցնիմ, չարիք են չեմ բախնար, որով է դետուն ինձի հետ ես, կուցուբըտ զիս կարաշնորդե և կավազանըտ կբաշպանե, ես ինգզինքս աբահով գզգամ, ինձի խնջուկի սեղան կբադրաստես տշտամիներու ստիմած, իպրև բադի անուշահով յուղով գոծես կլուխս, և պաժագս մինչև պերան գլեցնես, դեր վստահեմ, որ պարությունըտ և շնորքըտ ամբագաս վիդի ըլլան վրայես, որպեսի գյանքիս ամբողջ տևողության դաջարիտ մեջ բնագիմ։ Դերն է մեր հովիվը, հարցում, դերն է մեր հովիվը հաստատում։ Մտածենք այս երկու նախատասություններու մասին, արդյոք դերն է մեր հովիվը, կամ ուրիշ դերեր կան, որ մեզ գհովեն, և կամ իրավես դերն է մեր հովիվը, ուստի չգան ուրիշ դերեր, չեն գրնար ըլլալ ուրիշ դերեր, և առավել ևս, քանի ինքն է մեր հովիվը, նույնիսկ մահվան շուկի ծորեն անցնիմ, իդի չվախնամ չարեմ, որովհետև կուցուբդ ու կավազանդ զիս կարաշնորդեն կպաշպանեն, որը տունի ձերես։ Այս հավատքով, այս վստահությամբ սիրելիներ, մենք ոչ թե միայն սերդողությունը շարունակենք, այլ նաև մեր մնացյալ կյանքի օրերը, որ յուրաքանչյուրին համար սահմանված է օրը դարիմը, այնքան որքան որ մնացած են մեզի, այդ օրերը իրավես թող որ լան մեր ճշմարիտ հովիվի առաջնորդությամբ ու պաշտպանությամբ։ Եկեք հետևաբար հավատքով, հույսով վստահությամբ իր ողորմությունը խնդրենք, դեր ողորմի աղոթքով, հիշենք բոլորը անխտիր, հիշենք բոլորը անխտիր, որպեսզի դեր ինք իր ողորմությամբ թող ները, թող քավե մեր մեղքերը, մեր անօրենությունները, իր ողորմությամբ և իր կտությամբ թող բժշկե հիվանդները, իր ողորմությամբ, իր կտությամբ թող մխիտարե սկավորները, իր հայրական սիրովը և հոգածությամբ իմաստություն դար բոլորիս, որպեսզի կարենանք այս դժվարին պայմաններում մեջ, ինչպիսին ալլան պայմանները, դժվարին և ինչպիսին ալլան պայմանները այդ դժվարության, չվախնանք չարեն, նույնիսկ մահվան ծորեն, վստահ ալլալով, որ ինք մեզի հետ է։ Խնդրենք ասուս մեր ողորմությունը։ Դեր Der Vor
Tapetsir, mermehkeru kavutyan yev togutyan hamar.
Եվ հիմա դու մեզ գարաշնորթես այնպես մը, որ քուցուբդ եւ կավազանը մեզ գարաշնորթեն ու մեզ կպաշտպանեն, նույնիսկ մահվան շուկին ծորի մեջ են բդդելու հանդերձ. Բայց այս բոլորին հետ մեկտեղ նաև մեր աղոթքն է, որ ավեցնես մեր հավատքը, զորացնես և հաստատում պահես մեր հույսը, մեր վստահությունը, որպեսզի ամբողջությամբ քեզի ապավինենք և քեզի վստահենք. Որև ով ենթամորայր մեր մարդկային բնությունը լեցուն գասկածներով, վախով, սարսափով, հաճախ կտկարացնե մեր հավատքը. Հաճախ կհերացնե մեզ քեզ մեն. Թող որ իրավես այս սերտողությունները արի թլան վերակտնելու, վերահաստատելու մեր մեջ այդ հավատքը, այդ վստահությունը. Ուստի կխնդրենք քեզ մեն, որ թու մեզ առաջնորդես, թու մեզ դաս իմաստություն, որպեսզի կարենանք այդ աստվածային իմաստությամբ պատկարտալ, հասկանալ, ըմբոշնել, վայելել և մեր հոգևոր սնունդը քաղել այդ բոլորեն. Մեր աղոտ խնդրանքն է, որ նաև հիշես բոլոր անոնք, որոնք քեզ մեն հերու են, որոնք տակավին խավարի մեջ են, գաղոթենք, որ կուլույսը ծակեցնես, գաղոթենք և կխնդրենք քեզ մեն բոլոր անոնց համար, որոնք գդարավին ու գդակնավին հիվանդությամբ, անբուժելի, այնպիսի վիճակներու մեջ են, ելք մը կփնտրեն, գաղոթենք և կխնդրենք քեզ մեն, որ ցույց տաս թուն, քու ճամփատ քու ուղությունը, քու ցերքը երկարես և բժշկես իրենք, մխիթարության գարիկը գա մխիթարես իրենք, իմաստության գարիկը գա իմաստացնես իրենք, և մեզ բոլորս պատրաստես այնպես մը, ինչպես հինգ իմաստուն գույսերը պատրաստ էին թիմավորելու քեզ քու քարուստիդ, մեզ ալ պատրաստ է. Մեզ ալ պատրաստ է այնպես մը, Տեր Իսուս Փրկիչ, ղրգելով քու Սուրբ Հոգիդ, որպեսզի մեզ զորացնե, մեզ լեցնե այնպիսի շնորներով, ինչպես Սամուս երկում գսե, անբագաս լան մեզ մեկ քու փառությունդ և քու շնորհդ, որպեսզի մեր կյանքի բոլոր օրերում քու տանդ մեջ բնակենք, քու ներկայությունդ վայելենք. Եվ իրավես թող, որ այս սերտողությունները արի տլան, ոչ թե պարզապես քիլություն, դեղեկություն ամփարելու համար, այլ այս սերտողությունները արի տլան մեր հոգիներու պատրաստության, այս սերտողությունները արի տլան զղջումի և ավաշխարության, այս սերտողությունները արի տլան ինքնաճանաչումի, այս սերտողությունները արի տլան խոստովանության, այս սերտողությունները արի տլան հոգեի բրկության։ Թուն առաջնորդ է մեզ քո այրական սիրովդ և հոգածությամբդ, իսկ մենք պիտի պարավորենք քո Սուրբ անունդ, Այր, Որդի և Հոգի Սուրբ, այժմ են մինչև հավիտյանս։ Ամեն։ Բարի երեկո, սիրելներ, նախ ուզեմ Աստծո խառը տալ, որ ամեն երկուշաբթի առիթ քու դա մեզ մեն յուրաքանչյուրին անխտիր, առիթ քու դա, որպեսզի իր խոսքը, իր պատկամը, իր ներկայությունը, իր հայրական սերը և հոգածությունը ցույց տա մեզ մեն յուրաքանչյուրին, վայելենք իր այդ ներկայությունը, լսենք իր պատկանները, որտեղ արագած լիքը գսե, իմաստությունը անարգողը, իմաստությունը և այդ խրադը, այդ հանդիմանությունը անարգողը, չսիրողը, չհարգողը խորքի մեջ ինքսին կվնասե, իսկ ականջ տվողը իրեն համար բրկություն է։ Ուստի այնպես ընենք սիրելներ, որ իրավես այս սերտողությունները արի տլան թե կուզ եթե պեկանոնց մեջ հանդիմանություն կա, արի տլան լսելու, մտի գնելու անոր մեջ խրատները, և ինչպես անցյալ շաբթում հիշեցինք Բողոս Առաքյալի խոսքը, եթե Աստված ինքը կհանդիմանե, ուրեմն կնշանակե, որ կսիրե, և եթե պետք կսիրե, կնշանակե միայն գուզե մեր լավը, մեր լավակույնը։ Անոր համարալ Աստծո փառք տանք,
Շնորհակալություն հայտնենք, որ այս արհեստները գծայել են։ Թեգուս դժվարին այս պայմաններում մեջ, թեգուս եթե մենք անսնավես ներկա չենք, բայց տեսեք այնպիսի միջոցներ օգտագործվին, որ իր պատկանները լսելի դարձնեն։ Իր հայրական հոգացությունը ցույց տա մեզ մեր յուրաքանչյուրին։ Պայմանավ սակայն, որ մենք կարենանք մենք վայելել այդ ներկայությունը, մենք կարենանք ունենալ այդ հստակությունը, կպահանջի ինչ։ Այսօրվան Արագած գրքի 15-րդ գլուխ վերջին նախատասությունն է, գարթան, որ այսպես կսե. Տիրոջ վախը իմաստության խրատն է, ու փառքին առջևեն խոնարհությունն է, որ կերտա։ Տիրոջ երկյուղ ունինք, ուրեմն այդ երկյուղով նաև իր իմաստությունը կստանանք, և այդ իմաստությամբ իր կամքը կհասցնանք, և այդ իմաստությունը նաև մեզ գտնե այնպիսի վիճակի մեջ, որ այդ բոլորը մենք կընդունենք խոնարհությամբ։ Եվ երբ որ խոնարհությամբ կընդունենք, անոր արդյունքը, անոր հետևանքը գտա, այն փառքը, որ Սամուս երկուն այսօր պիտի սեր, իմ գլուխս յուղով գոծես իբրև պատիվ, իբրև փառք։ Եվ ինչպես Սամուս երկու դարձյալ պիտի սեր 8-րդ Սամուսը, մարդի ինչ է, որ այսքան կարևորություն ուտաս, բայց քիչ մը հրեշտակները վարդր իր, փառքով ու պատվով պսակեցիր զանիդա։ Տեսեք ասված այնպիսի փառք ու պատիվ է տված մարդ արարածին, սակայն մենք որքանով գիտենք այդ բոլորին արժեքը և իմաստը, մենք արդյոք որքանով դանդրադառնանք, որ ասված ինչեր տված է մեզ մեր յուրաքանչյուրին, բայց այսօր այնպիսի բաներով ենք հետաքրքրված, այնպիսի բաներով յետևել ենք կացած, որ բամը մորցած ենք այդ բոլորը, և զբաղված ենք առօրյա, այսպես մարդուկներով, առօրյա մարդուկներով։ Եվ ադորամար Արարած գիրքը, որուն համար շնորհակալ ենք Աստուծո, որ այսօր եւս, ինչպես անցյալին, այսօր եւս լսելի կդարձնե այդ Արարած գիրքի պատկանները, խրատները, խոսքերը, հանդիմանությունները թեկուզ։ Որտեղ այնտեղ ուրիշ բան չի ներկայացվի սիրելիները, եթե ոչ երկու դիպի մարդ, երկու տեսակի մարդ։ Մարդ, որ ականջ կտա իմաստության, մարդ, որ ականջ կտա խրատի, հանդիմանության թեկուզ, իսկ մարդ, որ երբեք չէ հետաքրքրված, երբեք չուզել լսել այդ խրատները, այդ հանդիմանությունները, այդ պատկանները։ Լսելու համար պարզապես անոնք կամ հեկյակներ են, կամ ժամանակավրեպ խոսքեր են։ Այսօրվա մարդը ուրիշ է, այսօրվան աշխարհը ուրիշ է, այսօրվան քիմությունը ուրիշ է, այսօրվա մարդու դրվածքը ուրիշ է։ Բայց Արագած գիրքը հստակ օրենքը ցույց տալու, հետևիր այս ճամփուն և անոր հետևանք այսպես է։ Իսկ եթե մենք գմերժես այդ ճամփան, անոր հետևանք այսպիսին է։ Բարձ և հստակ։ Ինչպես ամբողջ Աստվածաշունչ Մատթեանը մեզ ներկայացնե, դարձյալ նույն այս երկու տիպի մարդիկը, երկու խումբի պատկանող մարդիկը, կամ Գայերի խումբի պատկանող, կամ Ափերի խումբի պատկանող, կամ Եսավի խումբի պատկանող, կամ Հակոբի խումբի պատկանող, կամ առաջին ավազակի խումբին պատկանող, կամ երկրորդ ավազակի խումբին պատկանող։ Երրորդ տարբերակը չկա։ Նույնպես Արարած գիրքը, կամ իմաստության ճամփուն հետևող, կամ անմտության հիմարության ճամփուն հետևող։ Եվ խորքի մեջ Արարած գիրքը ամբողջությամբ, ինչպես Աստված Շուշ Մատթեանը սիրելներ, ուրիշ բան չներ, եթե ոչ, այդ ուղղությունը կուտա։ Մարդուն առջև հստակ օրենք ցույց կուտա ճամփան, գյանքի ապրելակերպը, մտածելակերպը, խոր հողությունը, ուղությունը, այսպես ապրիր, որպեսի գյանք ունենաս, զգուշ երիր չանարկես այդ խոսքերը, որտեղ ավարտին այդ գյանքը պիտի չկարենաս ունենա։ Ինչպես սովորական բժիշկը սիրում էր մեզ Ուկա երբես, եթե այս գյանքի ընթացը չարնակես, այսպես պիտի լավարտդ։ Մենք որքանով ականջ կտանք այդ բժիշկին, որքանով կվստահենք այդ բժիշկին, որ մեզ վես մարդ արարած է, մեզ պես դգար է, թերությունները ունի, քանի մը տարիներ ուսանած է, քանի մը մի կուց է փորձառություն ունի, բայց ոչ այնքան որքան, որ դերը արարիչ է ինք, երբ որ մեզի ուղղությունը ուտա։ Հետևաբար Արարած գիրքն է, երբ որ մենք կսերտենք, չսերտենք այնպես մը, որ լավ խոսքեր կան այնտեղ, իմաստուն խոսքեր կան այնտեղ, խրատներ կան այնտեղ, բայց այդ բոլորը իմաստավորվին, այդ բոլորը արժեք ունենան, երբ որ այդ խոսքերը կյանքի կվերածվին։ Եվ ինչպես կարնեմ գրնամ այդ բոլորը գյանքի վերածել, եթե չունիմ իմաստությունը, եթե չունիմ ուղությունը, եւ ինչպես գրնամ իմաստությունը ցերծել, եթե չունիմ Տիրոջ երկյուղը, որտեղ այդպես կսեր այս գիրքին սկիզբը, իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է, սկիզբ իմաստության երկյուղ դիարը։ Եթե այդ իմաստությունը ուզեմ ունենալ,
պետք է որ նաև ունենան ծիրոջ երկյուղը եւ ծիրոջ երկյուղը թե գուցե եթե մենք գրգուճյան կնով ասկի առաջ խոսացենք, բայց ոչինչ վնաս չունի, հիշեցումը կարեւոր է մարդուս համար, որտեւ հաճախ շատ նպաներ կմորնան, եթե մենք չմտածենք այդ նույն երևույթի մասին։ Եվ ատոր համար ինչ կհիշեցնե մեզի, կհիշեցնե որ ծիրոջ երկյուղը սելով նշանակի ոչ թե ծիրոջ սարսափ ունենալու, այլ հասկանալու դերը, հանգամանքը, թերը, թերակատարությունը Աստուծո ներկայության իմ կյանքիս մեջ, եւ նաեւ փոխադարձ իմ դերս, իմ թերս, իմ ներկայությունս Աստծո ներկայության մեջ։ Փոխադարձ, ես ինձ ինքը ճանաչելու իբրև Արարածը, ինքը ճանաչելու իբրև Արարիչը, ես ինձ ինքը ճանաչելու իբրև ոչխարը, որ գարոդի հովիվի, եւ ինքը ճանաչելու իբրև ճշմարիտ հովիվը, ճշմարիտ դերը, դերն է իմ հովիվս։ Տեսեք, Դավիթը հստակորեն ցույց կտա մեզի, դեր է ինքը, բայց միևնույն ժամանակ նաև հովիվ է, եւ ինքը որովհետեւ այդ հովության փորձառություն ուներ Դավիթ, գիտե ինչ կնշանակի հովիվը լալ, գիտե ինչ կնշանակի նաև հոգ տալ իր հոդին, իր ոչխարներուն, անորամարան ինքը ինքը կտեսնի նաև իբրև այդպիսին, որ դերը ինքն է ճշմարիտ հովիվը, հետեւաբար ես եմ նաև իր հոդը, իր ոչխարը։ Եվ հետաքրական օրենք Քրիստոս կներկայացնի մեզի, ով է այդ ճշմարիտ հովիվը։ Ճշմարիտ հովիվը այն հովիվն է, առաջին, որ գճանչտա իրենիները, գճանցվի իրենիներեն, եւ իրենիները կլսեն իր ցայնը, գճանչտան իր ցայնը եւ իրենքան։ Եվ ով է ճշմարիտ հովիվը։ Ճշմարիտ հովիվը այն հովիվն է, այն անձն է, որ իր անձը ի սպաս կտնե այդ ոչխարներուն համար, այլևս ասես մյուսներու բարակային բարձկան հովիվներն, որ երբ որ գտեսնեն քայլը, որ դուք հապշտակելու ոչխարները, անորոշ փախուստ ուտա։ Եվ այսօր մենք այդպիսի վիճակի մեջ ենք, այսօր մենք այնպիսի կացության մեջ ենք, ահութողի մեջ, մահվան սարսափը մեզի հետ պտտող, բայց դեսեք ինչ կսեր, որտեղ ինքն է ինձ ճշմարիտ հովիվս, որ մեն պիտի բախտամ ես, որև իր ծուբը և իր կավազանն է, որ գարաշտորդ ես իս, որ նույնիս վանվան շուկի ծորի մեջ եմ հտտին, չեմ բախտնար, որև թուն ինձ է հետ ես, այդ վստահություն ունի, այսօր այդ վստահությունը գբակսի սիրեններ մեզ մեր յուրական ջուրեն, այսօրվան լուրեր այնպիսի լուրեր կդարածեն մեզի, որ կսարսափեցնեն մեզ, անորոշության կմատնեն մեզ, վախի, մահվան, անորոշության։ Եվ այս վիճակներում մեջ մարդ Արարածը, որու հենի, որու գրտնի, որու վստահի, այսօր լուրմը վաղը ուրիշ լուրմը, հարաճիգա օրերում ուրիշ լուրերը դիտ դուրս կան, որպեսզի մարդը սարսափեցնեն, մարդը ստրգացնեն, մարդը քերի թարցնեն։ Բայց Արարած գիրքը ուկա եւ ասե ոչ, այդպես չէ, այդպես չէ ու այդպես պետք չէ ըլլալ։ Եվ ատոր համարալ, եվ որ մենք կգարտանք սիրեններ, կգարտանք այնպես մը, որպես, որ Աստված ինք այսօր եվս կխոսի մեզ մեր յուրաքանչյուրին։ Չգարտանք այնպես մը, որ արձանագրված քիրեր են, դարեր են, բարեր են, նախատասություններ են, որոնք դպված հրատարակված են քերտիկներու վրա, այլ գարտանք այնպես մը, որ դերը ինքը կխոսի այսօր մեզ մեր յուրաքանչյուրին։ Դերը ինքը կխոսի մեզ մեր յուրաքանչյուրին։ Բայց որպեսզի գարնանք իբրև այդպիսին գարտան, որպեսզի գարնանք իբրև այդպիսին լսել, պետք է որ մեր աչքերը փացվին, պետք է որ մեր ականջները փացվին, պետք է որ մեր գարձրացած սրտերը փշրվին, որպեսզի գարնանք այդ բոլորը թափանցել։ Այլևս եթե մենք դակամի փագեն մեր աչքերը, փագեն մեր ականջները, պիտի չգարանան լսել, պիտի չգարանան տեսնել, պարզապես պիտի գարտանք, պարզապես պիտի գարտանք, այնպես ինչպես կգարտանք օրաթերթը, ինչպես կգարտանք ոմե քիրկը, հոտվածը, կրությունը, բայց այդպիսին չէ։ Եվ անորոշ է, որ կգարտանք այդ իմաստով, այդ աչքով, այդ ականջով, այնտեղ ահավասի այդ խոսքը կդառնա Աստծո ճշմարիտ կենդանի խոսքը, որ կդառնա Եկսայի սուր, որ կթափանցե միջև մարդուս ծուծը, ողն ու ծուծը, կգտնի անոր խորութները, մտածումները, ինչպես Ֆիդեսե Բոհոսարակյան։ Եվ այնտեղ է, որ մեզի պիտի դա առիթը ինչի՝ զղջումի ապաշխարության, խոստովանության, վերաթարց առ Աստված, ինչպես անարակ որդիի պարագային։
Եվ այս դժվարին օրերում էջ դիրոջը սպասումը այն է, որ մենք վերադառնանք, վերադառնանք իրեն, զղջումով ապաշխարությամբ, խոստովանությամբ, որտեղ ուրիշ որևէ մեկը չէ ու չի գրնալը մեր ճշմարիտ հովիվը, ուրիշ մեկը չէ ու չի գրնալը մեր ճշմարիտ հովիվը, ինքն է միակ մեր ճշմարիտ հովիվը, ականջ տանք իր խոսքերում, եւ ունե այնպես մը, որ ինք առաջնորդ է մեզ, իր ծուբը եւ իր գավազանը, առաջնորդ է ու պաշտպանե մեզ գալիք բոլոր տեսակի դժվարությունները։ Մենք շարունակենք սիրելիներ Արագած գրքի 15-րդ գլուխ 14-րդ համարն ենք հասած, հանճարեղ սիրտը գիտություն կպնդրե, բայց անմիտներուն թերանը հիմարություն կուզե ունենալ կամ հիմարությամբ կսնանի։ Հանճարեղ սիրտը եւ հանճարեղ սիրտը նշանակի իմաստուն սիրտ, եւ իմաստուն սիրտը նշանակի այն սիրտը, որ իմաստությամբ լեցուն է, եւ այս բարակային իմաստությունը դարձյալ կնշանակե Հիսուս Քրիստոս իմաստության մասին է խոսքը, Աստվածային իմաստության մասին է խոսքը, եւ հետեւաբար իմաստուն սիրտը գիտություն կպտրե, եւ որ գիտության մասին է խոսքը, եթե ոչ Աստված ճանաչողության գիտությունը, զասված ճանչնալու, անոր գամքը հասկնալու, անոր գամքին համացայն ապրելու, հետևաբար կնշանակե մնալու քնդրտուքի մեջ է, ոչ թե չեն կդած, այլ ավելին ուզեն ունենալ, ավելին ուզեն ըմբոշնել, ինչպես դիտեր Սամուս երկուն, ճաշակեցեք եւ դեսեք զիքար սլեզի Հավիդյանի ողորմություն նորա, անգամը որ ճաշակեք անոր քաղցությունը, ավելին մի ուզեք ունենալ, պիտի չփավարարե մեզի այդքանը, որտեւ հաճախ ասեն, շատ բեք չէ որ խորը երթաս, ինչ որ գիտես այնքան փավարար է, շատ մի խորանար ընդագարակը, երբ որ ես ասում ներկայությամբ բայելք ունիմ, երբ որ ես ասում գամքը հասկանալու այդ այսպես ստանց չնոր կդրված է, երբ որ այդ սիրո գամը կա, եւ երբ որ իրավես ես անձը կսիրեմ, միտե պիտի չուզեմ ավելին սիրելու, միտե պիտի չուզեմ ավելին իր հետ ընդլալու, իր հետ ժամանակ անցնելու, իր ներկայությունը վայելելու։ Բայց մենք հաճախ այնպես կգարցենք, որ Աստված եւ մարդ հարաբերությունը բարձրավես քիդություն հասկացողություն մնե, գարցեք գա, եթե գա, գա, շատ աղեք, ես ագամ ինքնագա, ինքը իր թերին դերի մեջ, ես իմ դերիս եւ թերիս մեջ, եւ սակայն ընդհակառակը մեր գապը արարիչ արարած բարձ քոյության մներկայության հասկացողությունը չէ, որքան արաբել եւ սիրո գապը, սիրո գապը, այնպես ինչպես ես եւ հայրը սիրով կապված են կսե Քրիստոս, դու կա նույնպես իրարու սիրեցեք, որպեսի անով ջան սմիտ, որ դուք իմ աշակերտներս եք, եւ մեր եւ Քրիստոսի միջե գաբե, ինչի գաբե, եթե ոչ սիրո գաբե։ Հովհաննես Ավետարանի ճարակյալը միսե էր ընտարական նամակի մեջ, նախ Աստված ինք մեզ սիրեց, ինք նախ մեզ սիրեց, հետեւաբար հիմա մենք զինքը նույն սիրովը սիրենք, որ մեր ամբողջ գաբը պայմանավորված, հիմնավորված եւ նպատակ ունի, եթե ոչ սեր հասկացողությունը, եւ հետեւաբար հանճարեղ սիրտը, իմաստությամբ լեցուն սիրտը, ուրիշ բան չի պնդրել, եթե ոչ այդ գիտությունը կպնդրե, գիտությունը գրեթե սասված ճանչնալու, առավել եւս ճանչնալու, որտեւ անոր ներկայությունը խաղաղություն տվող, անոր ներկայությունը սեր պաշտվող, անոր ներկայությունը պաշտպանություն եղող, մինչ անմիտներուն բերանը հիմարությամբ կսնանի, որոնք կանարգեն, որոնք կարևորություն չեն դար, որոնք կծիծաղին, կհայուեն, կանարգեն եւ իրենց բերանը այնինչոր սրտին ավեցուկն է, եթե տեսեք հանճարեք սիրտը, սիրտը լեցուն իմաստությամբ պնդրդուքի մեջ է, իսկ հակառակը, երբ որ այդ իմաստությամբ լեցուն չէ, այդ սիրտը ուրիշ ինչ դուրս պիտի հանե բերանեն, եթե ոչ հիմարությամբ կսնանի, անմիտ է, լեցուն չէ այդ իմաստությամբ, լեցուն չէ Աստված գիտությամբ, Աստված ճանաչողությամբ, ուրիշ բան դուրս պիտի չի դա, եթե ոչ խորքի մեջ մեղքի հասկացողություն,
Մույսի բարակային պիտի փնտրե այնպես մը, որ ասված գիտության, ասված ճանաչողության սոգանքը հասկանալու մեջ ընե այնպես մը, ապրի այնպես մը, որ որքան գրնա հերու մնալ այդ մեղքեն, որտեղ հարաճիկա մյուս դողերու մեջ նաև մեզի ցույց պիտի տա, որ նույն այդ անմիտ մարդը հաճույք պիտի ստանա, նույն այդ մեղքեն, որտեղ չունի երկյուղը, չունի հասկացողությունը, որ քալիքին ինչ կպատրաստի։ Գշարնագեք, վշտալից մարդուն բոլոր օրերը, վշտոլեցու մարդուն բոլոր օրերը քեշ են, մինչ ուրախ սիրտը, տեսեք հանճարեղ սիրտ, ուրախ սիրտ, հանճարեղ սիրտը նաև պատճառը դառնա, որ այդ սիրտը ուրախ լինի։ Եվ երբ որ այդ սիրտը ուրախ է, ուրախ սիրտը գսե մշտնչենական գոչունքի մեջ է։ Ոս արակալ արիթոն միտեսե իր նամակը գպագե, հավատացյաններում հիշեցնելով ուրախ եղեք, դարձյալ գսեմ ուրախ եղեք, երրորդ անգամը լալով գսեմ ուրախ եղեք Քրիստոսով, ուրախ եղեք այդ իմաստությամբ, իմաստություն գնշայ Քրիստոսի ներկայությունը, եւ այդ Քրիստոսի ներկայությունը նաեւ դիտա ինձ ուրախությունը, եւ սակայն այնպիսի ուրախությունը տեսեք, որ ամեն օր մշտնչենական գոչունքի վիճակ է։ Գիտեք արդարություն կա ժողովրդական, որ գսեք խենթին համար, խենթին համար ամեն օր հարսանիք է, բայց այս բարական այդ խենթը ինչպիսի խենթ մնե, այնպիսի խենթ մնե, որ Քրիստոսի սիրովը բռնված, Քրիստոսի ներկայության վայեք ունեցող խենթ մնե, այսպես ասենք, ինչպես գիտես ես Պողոս Արաքյալ, շատեր մեզ խելաքար կգարձեն, շատեր մեզ այսպես կգարձեն, բայց մենք այդպիսին չենք գսե Արաքյալը, տեսեք այնպիսի ուրախություն մնե, որ կդրվի այդ սրտին, որ այդ սիրտը մնայուն ամեն օր գոչունքի վիճակ ունի, ուրախության վայելքի վիճակ ունի, որ գնշարակ է ոչինչ կրնա այդ ուրախություն իր մեջ խլել, ոչինչ կրնա այդ ուրախություն իր մեջ խլել, թեկուզ մահը, թեկուզ դրդմությունը, թեկուզ անհանգստությունը, չի նշանակել, զգուշ եղանք, չի նշանակել, որ այդ անձը չազդվիր, չի նշանակել, որ այդ անձը չզգար, չի նշանակել, այդ անձը չմտածեր, ոչ, կմտածե, գզգա, կներվի, կհուզվի, բայց այդ բոլորը ժամանակավոր կթարնան, երբ որ ունի ինք այնպիսի ուրախությունը, որ հավիտենականության հետ կապված է, ուրախությունը, որ հավիտենականը ինքը տված է, ոչ այն ժամանակավոր ուրախությունները, որ հաճախ մենք այդ թնդրլուկի մեջ ենք, այսօր որպես մարդ առած կփնտրենք ուրախություն ունենալու, եւ սակայն ինչի մեջ կփնտրենք այդ ուրախությունը, բաներ, երևույթներ, որոնք խաբուսիկ են, ուրախություններ, որոնք հանգած եթե պետք թեփ մը պատահի, այդ թեփքը գուկա մեզ մեջ խլելու այդ ուրախությունը, մեզ մեջ առնելու, հափշտակելու այդ ուրախությունը, հարսանիքի գերնանք կամ ուրախ հարիտներու ներգակրլանք եւ հանգած գլսենք, հանգած դիմանանք, հանգած կտեսնենք թեփ մը երևույթ մը, որ մեզ կդխրեցնե, գրնա դխրեցնել, գրնա ցածնել, բայց զգուշ, չհուսահատեցնե, մեզ չզգետնե եւ մեր մեջ են չխլե այդ ուրախությունը, ուրախությունը, որ Քրիստոսի ներկայությունն է, ուրախությունը, որ Քրիստոսով մեզի կդրվի, եւ տեսեք վշտով լեցուն մարդուն օրերը միշտ քեշ են, որտեղ անոր մեջ այդ իմաստությունը չկա, անոր մեջ այդ Քրիստոսի ներկայությունը չկա, մինչ ուրախ սիրտը մշտնչենական ամենօրյա գոչունքի վայելքի վիճակի մեջ է, ներքին ուրախություն մը կա, ներքին խաղաղություն մը կա, եւ անորոշ որքան զգուշ պետք է լինենք սրաներ, որ այդ ներքին ուրախությունը բահենք այնպես մը, խնդրենք նախ եւ բահենք այնպես մը, որ ոչ մի բան չկարենա խլել մեզ մեջ, եւ որ ունենք այդ ճշմարիտ ուրախությունը, ոչինչ կնա մեզի հակառակ լինել, ինչպես պիտես է Պողոս Արաքյալ, ով մեզի հակառակ է, եթե Քրիստոսի ներկայությունը մեզի հետ է, ով կնա մեզ Քրիստոսի սերեն բաժնել, ոչ ոք, ոչ ոք, ահա այս օրերը, այս օրերը այդ կուքան մեզի ցույց տալ, այս օրերը պատահական օրեր չեն սիրելներ, այս օրերը պատահական օրեր չեն, այս դեպքերը, որ տեղի ունենան, համաճարակ է, երկրաշարժ է, պատերազմ է, պատերազմներ ունեն են, այս օրերը պատահական օրեր չեն, այս բոլորի մասին Քրիստոս խոսեցավ, այս բոլորը սկսեն ներկայացուց Քրիստոս, ըստ Սելոմար այս բոլորը պիտի ըլլան,
Մենք հաճախական գաղութ ենք այս բոլորը ինչու գլան, ինչու պետք է լան, գաղութ ենք, որ այս օրերը չլան։ Բայց Քրիստոս ներկայացուց արիտոմը արագի ճամբով որոմի ետ սորենի արագը։ Երբ է որ հայտնի գլան, մունցկի օրվան օրը։ Եվ որ մունցկի բահը գա, մունցկի բահը կա, ծորենը կհայտնեն որպես ծորեն, իսկ որոմը կհայտնեն որպես որոմ։ Եվ երբ է որ արդյունք կդրվի, որ ծորենը իբրև ծորեն ներկայանա, եւ որոմը իբրև որոմ, եւ որ այս դեպքերը չեն բատահիր։ Ինչպես կիմանամ, եւ ես կգիտնամ, երբ որ քնության ժամանակ չգա։ Չէ, բոլոր աշակերտներն ան նույն ժամուն հասարան գտնեն, նույն ժամուն հասարանեն գելեն։ Շատեր կսորվին, շատեր չեն սորվիր։ Շատեր թեթևագի դարձեն, շատեր լրջությամբ կսորվին։ Բայց երբ է որ իմացվի, գտիծվի, որ որ աշակերտը սորվեցա, որ աշակերտը չսորվեցա, որ աշակերտը լուրջի արա, որ աշակերտը լուրջի չարա, եթե ոչ քնության բահը, եւ քնության բահը արիտն է, որ բացահայտելի այս տեսած ճուրի երես էլ է յուրական ճուրին ինչպիսին։ Եվ եթե որ այս անցուցարձերը սիրելներ ուրիշ բան չեն, եթե ոչ քննության օրեր են։ Քննության օրեր են։ Որպեսզի մենք մեզ ճաշ տալու, թե հավատքի կյանքի մեջ ենք արդյոք, եւ կամ ինչպես մի դեպս Պողոս Սարակյալ Կորինթացիներուն. Քննեցեք դուք ձեզ, տեսնելու համար թե Քրիստոսը գաբրի ձեր մեջ, եւ կամ բարձրավես անոր անունն է, որ կգրեք։ Մտածենք այդ մասին։ Այս օրերը եւ քանի օրերը քնության օրերը ցույց տալու մեր հավատքը, ցույց տալու մեր վստահությունը, ցույց տալու մեր հավատարմությունը, մեր հնազանդությունը եւ ասելու ով է մեր հովիվը։ Դերն է մեր հովիվը, եւ դամդագամին փնդրդուկի մեջ են տեսնելու համար, թե ով պիտի լա մեր հովիվը, ով պիտի մեզ հոգտանի, ով մեզի թալար արոտավայրերի մեջ կդցնե։ Եվ կամ հանգարձ եթե մահվան շուկիցոյի մեջ են բդդիմ, վախտ ու սարսափը մզիս պիտի պատեն, եւ իրի չկարենա միրավես գոմնորոշվիլ, որ որողությամբ կերտան։ Քնության օրեր են։ Պատրաստ լինենք այդ քնության։ Չվախնանք այդ քնությանեն, եթե Տերը իմ հովիվս է, եւ ինքն է, որ զիսկ առաջնորդ է։ Պշարնակե, ավելի ավենք է քիչ բանի մեջ, դիրոջ երբ յուղովը, Կանտե մեծ կանցեր խրովությունով, ավելի լավ է սեր եղած դեղը փանչարեղեն ուտելը, կանտե քեր զվարագը ադելությունով։ Իմիջանոս 16-17 համարներն են, որոնք նաև պատասխան են եւ հետևանքն են 15-րդ համարին։ Վշտարից մարդուն օրերը քեշ են, ուրախ սրտով եղողին կոչում են։ Բայց այդ բոլորը նաև ինչով պայմանավորված են։ Երբ որ ես գիտեմ քիչով խավարարվին, երբ որ ես գաբրիմ դիրոջ ներկայության, եւ հոմուր որ սերը գա, տեսեք արդեն ավարտի սիրո հանգամանքը մեզ գա հայտնվի, ավարտի փոխհարաբերությունը սիրո հասկացողության վրա է դված։ Հոմուր որ սեր գա, թե գուզ եթե մենք փանչարեղեն ուտենք, խոտերեն է մեր գերակուրը, բայց այնտեղ սեր գա, համերաշխություն կա, խաղաղություն կա։ Իսկ հոնուր որ քեր զվարակ կա, քեր խում կա, ջող սեղաններ կան, բայց այնտեղ սեր չկա, ադելություն կա։ Որտեղ սիրո բագասը, ինչպես որ լույսի բագասը խավարն է, սիրելներ, խավարը լույսի չկոյությունն է։ Նույնպես այդ որ ադելություն կա, դեռ շատ է սեր չկա։ Իսկ հոնուր որ սեր կա, չի գրնալ որ ադելություն կա։ Եվ երբ որ դիրոջ երկյուղը կա, եւ հոն սեր կա, հոն նաեւ վախ չկա, երկյուղը կա, բայց վախը չկա, երկյուղը կա, բայց սարսափը չկա։ Եվ դեսեք գնահ ընտրեմ գսեք քիչով խավարարվի, բայց դիրոջ երկյուղը ունենալ, որտեղ գիտեմ որ այս քիչով խավարարվիլը ինձ համար շատ ավելի կարևոր է, ի՞նչն է՝ դիրոջ ներկայությունը, դիրոջ ներկայությունը, որ ամեն ինչ է, քան թե այն մյուս ինչքերն ու ստացվածքները, ինչպես որ նաև գերագույնի բարակային, ժողովրդային ասացվածք մը գա, ես կնախընտրեմ գսել չորհաց ուտել, բայց սիրով եւ համերաշխությամբ ուտել, քան թե ջող սեղաններում մասնակից դառնալ եւ ադելություն գրիվ պատերազմ ընդլայնել։ Ես ինչեր ինչ եցնեմ եսի։
Գհիշեցնել խորքի մեջ, որտեղ այս բոլորը մենք գաբրի ենք իմիջայլոց։ Մենք այս բոլորը գաբրի ենք։ Այսօր գաբրի ենք ընկերության մեջ, այսօր գաբրի ենք ընտանիքներում մեջ, այսօր գաբրի ենք կաջախենք թմրոց, գործադեղի, դարբեր տեղեր։ Եվ այս բոլորը գաբրի ենք իմիջայլոց։ Այսօր գաբրի ենք ընտանիքներում մեջ, ուր ադելություն կա, տշնամություն կա։ Այսօր եւ կամ գաբրի ենք այնպիսի ընտանիքներում մեջ, ուր սեր եւ խաղաղություն կա։ Այսօր ընտանիքներում է ճոխություն կա, հարստություն կա, բայց սեր չկա։ Սխաչացնենք նաև գրնալ, լավ, որ հարստություն կա, ճոխություն կա, նաև սեր կա, Աստծո օրհնությունը կա։ Սխաչացնենք ոնոր, որ հարստություն կա, ճոխություն կա, սեր չկա, գրնալ, լավ։ Չի նշանակել, որ ոնոր, որ աղքատություն կա կամ չկավորություն կա կամ քիչով բավարարվի կա, ոն նաև ադելություն չկա, նաև ոն գրնալ, լավ։ Բայց ընդհանուր առմամբ, երբ որ մեզ ներկայացնե, գնախնդրեմ գսե, ավելի աղեկ է քիչ բանը դիրոջ երկյուղով, ավելի աղեկ է պանչարեղենը կամ խոտեղեն ուտելիքը սերով, քան թե ջոխը ադելության։ Երանի թե ջոխն ալ սիրով համերաշխության, երանի։ Տեսեք, այս բոլորը մեզ գիհիշեցնե, մեզ կսորվեցնե, մեզ ուղությունը ուտա։ Հնդրդուքի մեջ, ինչն է, որ դու հնդրենք, ինչն է, որ դու հնդրենք, կամ հնդրենք պամը, որ բարձ այս աչկը գշտացն է, ստամոքսը գշտացն է, կամ գպնդրենք պամը, որ հոգին լեցն է։ Եվ իտես էր Օգոստինոս, մարդուս հոգի միայն իր հանքիստը կգտնե, կու մեջը կսե, ով աստաց։ Մարդուս հոգին միայն կպավարարվի Աստծո ներկայությամբ։ Որտեղ այսօր մեր ոգիները, մեր սեզերը շատ ու բաներ ուզեն։ Հետագամին չեն բավարարված այն կանադեն, որ Աստծո ներկայությունը չկա։ Եվ այս բոլոր անցուդարձերը այսօր ուրիշ բան չեն, ուրիշ բան չեն, եթե ոչ Աստծո ներկայության պակասը, Աստծո հանդեպ մեր ունեցած վստահությունը, հավատքը, հնազանդությունը, հավատարմությունը։ Եվ հետևանքներն ալ անխուսափելի են, անխուսափելի, պիտի բադային այդպես, պիտի բադային, որտեղ մեր կյանքի ընթացքը այսպեսին է, փախուս չկա։ Կշարունակենք, փարգասիրտ մարդը վեճ կհարուցե, բայց երկայնամիտ մարդը գրիվը կդատարեցնե։ Տեսեք, երկու մարդոց մասին է, կամ երկայնամիտ մարդ է, և կամ փարգասիրտ մարդ է, շուտ կփարգանա։ Կնշան երկայնամիտ չէ, համբերություն չունի կնշանը։ Գարջ է համբերության ժամկետը, կամ շուտ կփորփոքի։ Տեսեք այդ իմաստություն ոչվածը, և ուդա մեզի զասված ճանչնալու, Աստծո կամքը հասկանալու, և ուդա մեզի սրդի ուրախություն, և ուդա մեզի հասկացողությունը բավարարվելու այնքան, որքան որ գարիք է, պետք է մեզի, ոչ ավելին, և դագավին մեզի ուդատ երկայնամտությունը, և դագավին ուդա մեզի այդ համբերակարությունը, սպասելու եղանակը։ Տեսեք, այդ իմաստությունը այդ վերացականի մասին չէ խոսքը, այն նույնիկն Հիսուս Քրիստոսի ներկայությունն է, որ մարդուն ուդա երկայնամտություն, համբերադարություն, սեր, մխիթարություն, հրջվան, ուրախություն, այնպիսի քանցմը, որ ոչ ոք կրնա մոտենալ, քողնալ, հապշտակել, կճացնել, այս բոլորին աղբյուր եղող իմաստությունն է։ Եվ այդ համար ներսես շնորհալի հայրապետ, երբ որ այդ աղոթքը գաղութի փոքրիկ աղոթքը 24 գուները բաղկացած հավատող խոստովանի մի աղոթքի շարքին, իմաստություն հոր Հիսուս թուն դուր մեզի այդ իմաստությունը, որպեսի պարին խորհինք, պարին խոսինք և պարին կործենք, խորհինք, խոսինք, կործենք, այդ իմաստությունը դուր մեզի։ Եվ ամեն ինչ դրված կլա, փավարարվի գրնամ գիտնալ, ուրախությունը գրնամ ունենալ, մխիտարությունը գրնամ ունենալ, ինչպիսին ալլան պայմանները, ինչպիսին ալլան պայմանները, եվ որ ունի վստահությունը, որ ինք ոչ թե միայն զիսկ առաջնորդ է,
ոչ թե միայն զիսկ պաշտպանե, այլ իր ներգայությունը ամբողջությամբ կլեցնե իմ կյանքս։ Դագաղին գխոսի 19-րդ համար ձույլին ճամփան քշերեն ցանգի վես է, բայց ուլիներուն ճամփան փանուկ ճամփա է։ Ձույլին ճամփան փշոտ է, որովհետև փշոտ ճամփեն մարդիկ չեն անցնիր, բայց արդար մարդուն ուղին մարդուն ճամփան փանուկ է, այնիշան մարդիկ կանցնին այդ ճամփեն։ Այսինքն քալելու տեղ է, երթալ քալու տեղ է։ Որովհետև ձույլին համար իր ճամփան փշոտ է, որ արդեն այնիշան մաքրված չէ, փշոտ տեղեր են, որ կոնե եթե եպեք ձույլ չլարքիչ մա աշխատասեր լար այդ մարդը, այդ փուշերը պետք է մաքրեր, որպեսզի այդ ճամփեն մարդիկ անցնեին երկային կային, բայց ձույլ է, անհոգ է, անդարբեր։ Եվ իր ճամփանակը լա փշոտ, մինչ արդարին ուղիղին ճամփան գլա հանուկ։ Իմաստուն տղան իր հայրը ուրախացնե, բայց անմիտ տղան իր մորը դրդություն է։ Հաճախ կլսեինք կամ գրնանք լսել այս արդարությունը, իմաստուն տղան իր հայրը ուրախացնե, իսկ անմիտ տղան իր մորը դրդություն է։ Նախ ասեմ, որ այնպես չարվենք, որ միայն հայրն է, որ ուրախանա, բայց չի դրդմիր, միայն մայրն է, որ կդրդմի, հայրը չի դրդմիր, այդպես չէ։ Նախ այս նախատասության մեջ նկատի ունի որպես ծնողները, հայրը և մայրը։ Այսինքն երբ որ իմաստուն տղան իր հայրը ուրախացնե, նաև իմտի ունենա, որ մայրն էլ ուրախանա, իսկ անմիտ տղան եթե իր մորը համար դրդություն է, իմտի ունենա, որ հայրն էլ կդրդմի։ Բայց տեսեք, այստեղ խոսքը կվերաբերի իմաստուն տղուն և անմիտ տղուն միջև։ Այն տղան, որ իմաստուն է, կնշանի իմաստության թաստիարակված է, ինչպես Թարցյալ Աստվածաշունչ Մատթեան մի դեսե, գրթե մանուկը իր ճամբունը սկսած ադեն, հազիվ թե կսկսի, որպեսի իր ձերությանը չխոտորի, սխալ ճամբու չերթա։ Կնշանի այստեղ նաև խոսի թաստիարակության մասին, ինչպես թաստիարակել մեր երեխաները, ինչով թաստիարակել մեր երեխաները, որպես նաև ավարտին ինչպիսի արդյունք տան մեզի այդ երեխաները, մենք որպես ծնողներ, երբ որ մեր երեխաները կթաստիարակեն իրենց մանուկ տարիքին, երբ որ մեր երեխաները կթաստիարակեն իմաստությամբ Աստվածային զասպած ճանաչելուքի դուտյամբ, զասպած ճանաչողությամբ կթաստիարակենք, որպես նաև ավարտին ինչ տան մեզի, իրենք եւս այդ իմաստությամբ լեցուն, այդ իմաստությամբ թրսեւորված, այդ իմաստությամբ ապրելակերպ ունեցած, պատճառ դառնան նաև ուրախության, հրճվանքի, ինչպես դեսեն չէ ծնողներ, իմ հարստությունս իմ զավակներս են, ինչու, որտեվ գրթված են, որտեվ այսպիսին են, որովհետև այդպիսին են։ Իսկ հակառակ բարակային դրդմություն են, ցավը գրտնաբանիկ է, գիշեք ձրտոց կրքի մեջ, երբ որ Աստված սկսե կու ձրտաբերության ցավերը պիտի գրտնաբատկվին, այնպես նոգ գարձեն, որ ժամանակին ձրտաբերության ցավերը ավելի նվազ էին, հետո սկսան բազմաբատկվի մեղքեր հետո կամ անհնազանդութենեն հետո։ Այսօր կան մարդիկ, որ գծերնտապերեն նվազ ցավով, այսօր կան մարդիկ, որ գծերնտապերեն շատ ավելի ցավով, բայց այդ սովորական ցավի մասին չէ խոսքը, որքան առավել ևս այնպիսի ցավի մասին է, որ ծնողներուն համար պատճառ կտալա և գթառնա և հորը և մորը։ Մորը առավել ևս, եթե մի տեսեք, որ մայրը արդեն ցավ ունեցած էր, որքան որ էր այդ ցավը ծննդապերության, բայց կա մյուս այն ցավը, որ երբ որ կտեսնե իր զավակը, անմիտ զավակը, չուզեց մտի գնել խրատը, արհամարեց այդ հանդիմանությունը, մերժեց Աստծո խոսքը և պատգամը, և կամ չփոխանցվեցավ իրեն այդ խոսքը, այդ պատգամը, կթարնա նաև ծնողքին համար դրդություն, առավել ցավ, կրտնակի ցավ։ Եվ այսօր ինչպիսի ծնողներ կան, որոնք իրապես գաբրին այդ ցավը, ծնողներ, որոնք երանի կուտան առաջին ցավին, ծննդապերության ցավին, որ շատ ավելի թեթև էր կան թե այս ցավը, և կամ կան ծնողներ, որոնք գանից են այդ պահը, որ ծնած չլային, և ինքը այդ ցավը չկաշեր, որտեղ հիմա գրտնագի է իր գրած ցավը։ Հետևաբար Աստվածաշունչ Մատթեանը սիրելիներ հիշեցումն է, որ գնե ծնողներուն, անոնց դալով բարդականություն,
հաստիարակելու իրենց զավակները։ Դեղի չտան գսելու համար, որ ինչ հաստիարակություն տանք, այսօրվան աշխարհը արդեն ունի իրեն հատուկ հաստիարակություն, ոչ, այդպես չէ։ Եթե կհավատանք, որ հավիտենական կյանքի մահացածությունը կա, եթե կհավատանք, որ Աստծո ներկայությունը կա, եթե կհավատանք, որ այսպես վերջին թատաստանը կա, հաշվետվությունը կա, հաստիարակենք մեր զավակներ այնպես մը, որ ուրախություն պատճառեն, ոչ թե ժամանակավոր ուրախության, այլ այնպիսի ուրախություն մը, որ հավիտենական կյանքի ժառանգության ուրախությունն է։ Իմ Աստծուն տղան իր հայրը ուրախացն է, բայց անմիտ տղան իր հորը դրկությունն է, իր ծնողներով իր մորը դրկությունն է։ Եվ այս բարակային աղոթենք Աստծո, որ իմաստություն դառնալ ծնողներում, որպեսզի իրենք կարենան, ծնողները կարենան այդ աստվածային իմաստությամբ հաստիարակել այդ երեխաները, այդ զավակները, որտեղ մենք կար որպես մարդ արարածներ չունենք այդ ամբողջական քիտությունը եւ իմաստությունը, ինչպես հաստիարակել այս երեխաները, որտեղ ամեն մեկ ծնող կգարցե, որ իր հաստիարակած ձևը այսպես պետք է լինի, բայց եթե որ մենք կխնդրենք Աստծուն, որ դուր մեզի այդ իմաստությունը, որպեսզի այդ իմաստությամբ մենք կարենանք այդ իմաստությունը փոխանցել քալիք սերունդին, քալիք մեր զավակներուն, որպեսզի հետո երբ որ կմեծնան, այդ զավակները իրավես դառնան ուրախություն եւ ոչ թե դրդություն։ Բարձամիտ մարդուն, դեսեք տարբեր ոմանիշներ են, սակայն ասել կուզե այն մարդը, որ իմաստությամբ չարաշնորթվի, այդ մարդը, որ իմաստությամբ չի մտածել, այդ մարդը, որ իմաստությունը չունի իր մեջ, գրեշայեք կամ միամիտ է, կամ բարձամիտ է, կամ հիմարությամբ լեցուն է։ Բարձամիտ մարդուն համար հիմարությունը իրեն համար սպոսանք է։ Եվ այս բարակային հիմարությունը սելով նաև նկատի ունենա, եթե ոչ մեղ հասկացողությունը։ Եվ որ աստվածային իմաստությունը չունենք սրեներ, Աստծո կամքի գիտությունը չունենք, չենք ճանցած, չենք հասկանալ, չենք գիտեր այս բոլորի մեջ ինչն է, մեզ համար մեղ հասկացողությունը կդառնա իբրե սպոսանք, զվարճալի, ախորժելի, եւ իդ ուզեն դնել, որ ով որ ինչ հաշիվ ունի տալի, մենք հիմա այսպես կսկան, մենք հիմա այսպեսի վայելք ունին, մենք հիմա այսպես ուրախ կսկան, ուրեմն ընենք ինչ որ ուզեն գնել, եւ Ադորանա Պողոս Արաքյալը հիշեցն է, եթե ամեն ինչ արդոնված է կսվի, բայց ամեն ինչ օգտակար չէ, մանավանդ երբ նկատի ունենան, որ այս մարմինը, կսե Պողոս Արաքյալ, դաջար է Սուրբ Հոգին, եւ Պողոս Արաքյալ այս բոլորը ուղղի գիտեր, որտեւ իրեն դրվեցավ այդ իմաստությունը, եւ ինքը տեսավ այդ իմաստությունը, Դամասկոսի ջանքում վրա ինքը տեսավ այդ իմաստությունը, խոսեցավ այդ իմաստությանից, եւ այդ իմաստությունը կանչեց ինքը, կերպարանափոխեց ինքը, նոր մարդ դարձուց, եւ այսօր ամենից մեծ յուրաքանչյուրին դարի դրված է, որպեսզի տեսնենք այդ իմաստությունը, որպեսզի այդ իմաստությունը կերպարանափոխի մեզ, մեր մտածելակերպը, մեր ապրելակերպը, մեր խոսելակերպը, որպեսզի ապարդին նմանինք իմաստունին, Հիսուս Քրիստոսին, այս իսկ է կոչումը, յուրաքանչյուր մարդ արարածին, բայց երբ որ դանարկենք, կարգամարենք այդ բոլորը, տեսեք կդառնանք այլ խոսքով անմիտներ, չենք ուզեր ունենալ այդ իմաստությունը, այլ ապրիլ այնպես ինչպես որ մենք ուզենք ապրիլ, այնպես ինչպես մյուս արարածներու բարակային է գարցել, կապրին իրենց փնաստողը, եւ Աստուն համար ինչ կդառնա, հիմարություն կդառնա իրեն համար զբոսանք, բայց իմաստուն մարդը գող է իր ընտածքը, եւ այս երկրավոր կյանքը խորքի մեջ ուրիշ բան չէ, թե ոչ առիթ է ուղղելու մեր ընտածքը, ըլլալու այնպես մը, պատրաստելու այնպես մը, որպեսզի արժանի ելանք երկնքի այն արքայության։ Գյակի ճամպան խոհեմ մարդը թեպի վեր կդանի, 24-րդ համար, որպեսի վարի դժողքեն հերանա։ Գյակի ճամպան խոհեմ մարդը թեպի վեր կդանի, որպեսի վարի դժողքեն հերանա։ Եսե կամ վեր, կամ վար, կամ հավիտենական գյանք, կամ հավիտենական դանճան։ Եվ որ խոհեմ մարդ է, իմաստուն մարդ է, որ իր կյանքի ուղին գուզե ճշտել, ընթացքը գուզե ճշտել, որպեսզի թեպի վեր ուղվի,
Եվ վերի եւ բարի հասկացողությունները ընդառաջ ասվարշուճի մեջ որպես զիրալ հագասեն, այսինքն վեր գսենք վարեն դարբեր ընդլալու համար։ Օրինակ համար երբ որ գսենք հայր մեր, որ հերգինս ես երկնքի մեջ, որպես զանազանություն մտրվի երկրավոր հայրերեն, ինք երկնավոր հայր է, ինքը դարբեր հայր է, կամ մյուս հայրերը։ Անգորան երբ որ գսենք վեր եւ վար, հաճախ գսենք վեր ուր է, երկինքն է, վար ուր է, թժողքն է, որ վարը, որ որջակ վար, որջակը վեր։ Բայց արդարությունները վերի եւ վարի, որպես նաեւ սամազանություն մտրվի, որտեղ թժողք հասկացողությունը կնշան մերելներու աշխարհ։ Որպես ես մերելներու աշխարհեն հերանամ, որպես ես մերելներու աշխարհին մասնակից չդառնամ, եւ մերելներու աշխարհը դարձյալ չի նշան բարսովորական մերելներու մասին է խոսքը, այլ այդ հոգևոր մահը, որ մարդը սկզբնական կրնա ճաշակել, որ մեդո նաև հավիտենական դանչանք։ Եվ այդ ամառան ձրնտոց կիրկ, երբ որ մեզի ներկայացին է, Աթամն ու Եվայի այդ անհնազանդությունը, իրենք, որ իրենց առարկին իբրև հետևան, ճաշակեցին այդ հոգևոր մահը։ Եվ այդ հոգևոր մահը ուրիշ բան չէ, եթե ոչ ասում ներկայությունեն հերացումը։ Եվ ով է այն խոհեմ մարդը, որ թեպի վեր, թեպի կյանք տանող այդ ընթացքը կուզե ունենալ և պահել ստայնը հասնելու համար, որպես նաև այդ վարեն թժողային այդ կյանքեն հերանա, որտեղ մեր բարձ մարդկային կյանքի տրվածքը մեզ թեպի հոն գրնադանի մեր մեղքի պատճառով, մեր ցանկության պատճառով, մեր գիրքի պատճառով։ Եվ որ չունինք այդ իմաստությունը, որ ասո գամքի ինչ կպահանչե ինձ համար, եվ որ չունինք փավարարությունը, Եվ որ ունի մայր ճշմարի որակություն, դեսեք ամբողջ իրար կապված երևույթներ են։ Ճիշտ է, առանցին նախատասություններ գերեվին մեզի, բայց ամբողջությունն է, որ մեզի կներկայացնեն սիրելիներ, որ եթե ոչ ուրիշ բան չէ, պատրաստելու մարդ արարածը, ասկի առաջա հիշած ենք օրինակը, այնպես ինչպես որ 9 ամիսներ մորս արքանդի մեջ կգազմավորվիմ, կպատրաստվիմ, որպեսզի գարենամ երբ որ դուրս գալ այդ արքանդեն, գարենամ ապրիլ շնչել այս կյանքը, նույնպես այս կյանքը երկրավոր կյանքը պատրաստության առիթ է գազմավորվելու, պատրաստվելու այնպես մը, որ երբ որ դուրս կգամ այս արքանդեն, երգիր արգանդեն դուրս կգամ, որպեսզի գարենամ ապրիլ այդ հավիտենական կյանքը։ Այլևս եթե այստայնեմ գազմավորված չեմ գնար ապրիլ նաև հոն, ուրեմն արագած քիրքը, ինչպես ամբողջ ասվարշուչ մատյանը, ուրիշ բան չէ, թե ոչ գազմավորման, գազմավորելու մարդը ըստ այնեմ պատրաստելու համար գործիքներ, ուղղություններ, միջոցներ, որ մտածել ուտա մարդը, որ այդ ժամանակավոր երկրավոր կյանքի մեջ այնպես մը ապրիր, որպեսզի գարենաս նաև ժառանգորդը դառնար երկնքի արքայության։ Եվ այս բոլորը ինչ կպահանջի՞ իմաստություն, խոհեմություն։ Եվ ավարտի վերջին նախատասությունը ինչ է՝ դիրոջ երգյուղ, և այդ դիրոջ երգյուղ ունենալու համար խոնարհություն, ինչպես Քրիստոս մի դսեր, երբ որ ձեր անձերը կխոնարհեցնենք, պիտի բարձրանանք, իսկ որ ձեր անձերը կբարձրացնեք, պիտի խոնարհեք։ Եվ որ ես իմ անձս կխոնարհեցնեմ Աստծո առաջ, զինգը կճանաչեմ իբրև արարիչ, ես ինքս կճանաչեմ իբրև արարած, ինքս կճանաչեմ իբրև տկար, բորոքության գարիք ունիմ, երբեք էլ նվաստացուցիչ չէ, երբ որ ինքս կճանաչեմ իբրև այդպիսին, որովհետև գիտեմ, որ ձիս զորացնողը գա, ձիս պիտի զորացնե, ձիս պիտի պաշտպանե, ընդհակառակ ավելի զորավոր կսկամ ես։ Եվ այդ օրամարան Պողոս Առաքյալը իր կյանքի փորձառությամբ դուքա ասելու համար, իմ դգարությանս մեջ Աստծո զորությունը կհայտնի, Աստծո փառքը կհայտնի։ Այնպես չէ, որ հանկարծ ինչ եղա ես, իմ եսս ինչ եղա, չէ, ու եսը թոն է, բայց ու եսը ավելի իմաստ կստանա արարիչով, Հիսուս Քրիստոսով։ Այլավես ու եսը առանցին խորքի մեջ ոչինչ է, խորքի մեջ ոչինչ է, այդ ու եսը իմաստ կստանա, կարժևորվի իրմով, Հիսուս Քրիստոսով։ Ամեն ինչ իրմով է, ամեն ինչ իրեն համար է։ Եվ այդ օրամարդ տեսեք այս Հովհաննես Սամոսերքում, իմ գլուխս յուղով գոծես, իբրև պատվի, այսպես ասած արդահայտություն, և ուրախության բաժակս լեցուն է, որտեղ վստահ եմ,
որ քու փառությունդ եւ շնորհդ ամբագած դիտել լայնից մեն եւ կյանքիս բոլոր օրերում մեջ գուզեն քու տան մեջ բնակելի ուր գուզենք մենք բնակելի տարբեր դուներում մեջ տարբեր շրջաններում մեջ տարբեր միջավայրերում մեջ սամոսեգումսե կյանքիս բոլոր օրերում մեջ բոլոր օրերում մեջ գուզեն քու տան մեջ բնակելի ասում եմ մեջ շարունակենք 25-րդ համար ասկերաչը լսած էր դարձյալ գտնե դերը հպարտներուն հագարակ է անոնց դունը գործանե բայց որպե բայրի սահմանը կհաստատեն եսեք ինչ որ խոնարհության հագարակ հպարտություն հպարտության հագարակ խոնարհություն եթե խոնարհությունն է որ պիտի բարձրացնե բայց դեսեք հպարտներու բարակային անոնց դունը պիտի գործանե որտեւ իրեն համար հաճելի չէ հպարտ այն անձը կնշանակի սիրելեն ինքզին կտնե այնպիսի վիճակի մեջ, ինքզինքին գուտա այնպիսի հովեր, որ եթե երբեք թուն արարած ես, կնշանակի թուն արարած ես, արարիչը ինքն է, մենք արարածներ ենք, հաճախ կմոռնանք այս հանգամանքը, եւ մենք ըստ մեզ գտնենք արարիչի հանգամանքին տեղ, եւ այսօրվան ամբողջ աշխարհի դրվածքը ինչն է Ամբողջ աշխարհի դրվածքը այն է, որ մարդը ինքը կկարծե, որ Աստված է։ Ճիշտ է, Քրիստոս իջավ, որպեսզի մարդը աստվածացներ, Աստված մարդացավ ասել, որպեսզի մարդը աստվածանա, բայց իր ճիշտ ընթացքը, ասու է դա փող հարաբերությամբը, սիրո կապվածությամբը, եւ ոչ թե հակառակը Սասված մեկտի ցկելու եւ մեկ աստուծո տեղը գravelու արնելու ինչպես որ էր վիճակը արուսիակին լուսավոր ռեշտային Եսայ մարգարեության 14-րդ գլուխ որում մեջ կներկայացնեն է որ թունկուս ծրիկ մեջ հբարդացավ եւ ուզեցի արարիչին դեղը բարձյալին դեղը գravel եւ թուն անոր դեղը անոր հանգամանքը քեսի վերակրել Եվ այսօր մենք ինչ կնենք, մարդկություն այսօր ինչ կնենք, նույն այդ վիճակի մեջ է, կիչմը թրամ, կիչմը համբավ, կիչմը գիտություն, քանիմը վգայականներ, հանգած մարդը ինքզին կմոռնա, որ հող եղեն է, մարդը ինքզին կմոռնա, որ մեր եկած է աշխարհ ու մեր գալ պիտի երթա այս աշխարհեն, մարդը ինքզին կմոռնա, որ ինքը ուրիշ բան չէ, եթե ոչ մահկանացումը Ես այս բոլորը մորցած է որովհետև, որ ինքը մահկանացու է։ Եվ գնե այնպես մը, գնե այնպիսի բաներ մը, որ ինքը հավիտեն այնպես հոն է։ Հետաքրական է, որ գսե անգամ մի եդել նայիր, կեզ մի առաջխաններում միջակ, ովքեր եկան ու անցան, եվ ուր են այսօր։ Պատմության էջերում մեջ բարձրվեց արձանագրը։ Շատերու բարակային այդ պատմության եջերում մեջ նա չէ։ Չկա։ Որտեվ արարիչը կզզվի անպարտականներեն։ Եվ ոչ թե միայն կզզվի, այն նաև անոնց դունը կկործանե, մինչ որպե վայրին, եւ այդ անցն է որպե վայրին, որ օգնության գարիք ունի, պաշտպանության գարիք ունի, կգիտակցի այդ բոլորին եւ կթիմե իրեն։ Այդպիսիներուն համար նաեւ հաստատում պիտի պահե։ Չար մարդուն խորհուրդները տիրոջ առջև վիրձեն, բայց բարգեշներուն խոսքերը հաճելի են։ Չար մարդուն խորհուրդները, դակավին չսած խորհուրդներն են, Աստծո համար վիրձեն, մինչ արդար մարդը, ուղիղ մարդը, բարգեշ մարդը անոր խոսքերը, որ արդեն գնշանգի խորուրդեն են խոսքերու անցան, անոր խոսքերնալ հաջելի են։ Ակավության անստատուր եղողը իր դունը խրողության մեջ կծկե, բայց կաշարկները զզվողը պիտի ապրի։ Ակավություն ավելին ունենալու ընչակարծություն, ինչ որ կիճարաչը սվեցավ,
քիչով հավարարվողը, քիչ բան ունենալ, բայց դիրոջ եւ յուղով լալը, սիրով լալը, թե գուզ եթե եպեք փանչարեղեն է մեր գերածը, խոտեղեն է մեր գերածը, եւ ոչ թե զվարակ ունենալը, որու մեջ նաեւ ադերություն կա, գրիվ, պատերազմա, թշնամություն կա, ոսեւս ակաության անստատուր եղողը եւ անստատուր եղողը նշանով քերին դարձրենք սերներ։ Մենք հաճախ այնպես կգարձենք, որ մենք դերնենք, չէ, ոս արակելը հստակ որ ենք սե, ինչ բանի որ ծարայեք, անոր ծարան կդառնանք։ Մենք հաճախ կգարձենք, որ թրամին դերնենք, չէ, թրամին կմեր դերն է, թրամին կմեր դերն է, մենք թրամին դերը չենք։ Մենք հաճախ այնպես կգարձենք, հարուստ ենք, թրամ ունենք, չէ, թրամին կմեր դերն է, մենք դարձած ենք թրամին ծարան։ A tramingi inch vor uzem ենք այդպես կնենք։ Մենք կգարձենք, որ մենք ինչ որ գուզենք, այդ տրամը մեզ համար կնե։ Չէ, լավ, եթե մտածենք, դիտի տեսնենք, որ խորքի մեջ մենք ծարայ ենք, դերը չենք։ Եթե գուզենք իմանալ, գիտնալ, որ մենք դերն ենք, եթե մենք դերն ենք, դերը ամեն ինչ կրնան է, չէ՞։ Իրավունք ունի ամեն ինչ ունեն, չէ՞։ Այնանե մեր ունեցածը թափենք։ Մեզ մի հերացնենք, կրնանք հերացնենք։ Եթե գրցանք հերացնել, կնշանակե դերը մենք։ Բայց եթե մենք մեր ցերը չեն քար, այսպես ասած, թափելու, հրաժարելու, երթալու, գրեթե ուրեմն մենք ստրուգ ենք, մենք ծարաներն ենք այդ վիճակին։ Եվ ադորան փոսարը կարելի հիշեցնել։ Ինչ բանի որ գծարայեք, անոր ծարան դառնաք։ Եվ ակաուտյան անստատուտ եղող անձը տված, այդ ակաուտյան տված, ինչպիսին է, եթե ոչ իր դունը խրովության մեջ, իր դունը խրովության մեջ, բայց գաշարտները զզվողը դիաբրի, որ գիշա ակաղություն չուզեր, գզզվի այդ ակաղություն է, որտև գաշարտը նաև ինչ է արդատություն է, ակաղության գուզեմ, գուզեմ ունենալ, և գնայեմ գպտրեմ, ովքեր մի դիտան այդ գաշարտ, մի դգաշարեն զիս, և որ այդ գաշարտին գզզվին, որտև իմ սպասումս ուրիշ բան է, իմ ակնկալությունս ուրիշ է, իմ գնահատանքս ուրիշ, ուրիշ եմ եւ որ կսպասեմ։ Եվ այդ ուրիշ ուրիշ, ուրիշ մեկը չէ, եթե ոչ արարիչս, ստերծիչս, դերս, բրգիչս, հովիվս, այսօր ասամու սերվի բարելև։ Արդարի սիրդը դրվելի պատասխանին վրա կմտած է, բայց ամպարիչներում պերանեն չարի կպխի, արդարի սիրդը դրվելի պատասխանին վրա կմտած է, կխորդած է, գնայի ինչս է կուզ է, ինչու է այս խրատը, ինչու է այս պատասխանը։ Մինչ ապարիշտի բարակային անոր բերնեն չարիկ կպխի, որ գրիշը գար համար է, կայգոյ է, գանարք է այդ տրված խրատը կամ հանդիմանությունը։ Դերը ամպարիշտներեն հերույ է, դերը ամպարիշտներեն հերույ է, մինչ արտարներուն աղոտկը կնսե։ Մենք հաճակ աղոտենք և հարց ուտանք, կլսվի մեր աղոտկը։ Եթե արդարորեն են սիրեններ այդ աղոտքները, եթե արդարորեն մեր ցերկերը բարձրացուցած ենք, արագած կիրքը կսե, արդարներուն աղոտքը կլսե։ Եթե մեր ցերկերը անպարաշտությամբ լեցուն են, անօրենությամբ լեցուն են, արունահեղությամբ լեցուն են, Աստված ծերու է և Աստված պիտի չլսե։ Այդուհանդերձ հաճախ հարց կտա, Աստված չի լսել, այո, բայց հարցումը սենք, ինչու չի լսելու փոխարեն, ի՞նչն է պատճառը, որ չի լսեր, արդյոք չի լսեր, երբ կամ չուզեր լսել, իսկ թե ինչու չուզեր լսել, որովհետև հարց տանք, որ մեր այդ աղոթքները արդարորեն են կամ ամբարձությամբ են, վստահորեն այստեղ մեզի կներկայացվի։ Աչքերուն լույսը սիրտը կուրախացնե, փարի մուրը ոսկորները կքիրցնե։ Աչքերուն լույսը սիրտը կուրախացնե։ Քրիստոս առիթով մի դսե, եթե աչքը դարող չէ, ամեն ինչ առող չէ։ Եվ աչքը ինչով է, որ կտեսնե, աչքը առողջությունը ինչքան է ունի, նաև լույսեն, եթե լույսը չկա, ես ինչպես կարենամ տեսնեմ։ Աչքի լույսը սիրտը կուրախացնե։ Եթե այդ լույսը, ինչպես Քրիստոս մի դսե, ես եմ աշխարհի լույսը, և եթե եպեք աչքիս լույսը Քրիստոս լույսն է, սիրտս կուրախացնե, ինչպես որ իմ աստությունը ինքը սիրտս պիտի ուրախացնե,
Եվ այդ ուրախ սիրտը նաև մնային ոչունքի վիճակ պիտի դա ինձ ամենօրյա։ Եվ ադորաբար նաև ցավաց այդ ոսկորներուս ինչ պիտի դա բժշկություն պիտի դա։ Հետաքրական արդարադություն մնե։ Ֆիզիկապես կարդալի, բայց անոր մեջ կա նաև հոգևոր բաժինը։ Հոգևոր բաժինին էլ պետք է նաև գա ինչու՞ չէ ֆիզիկական բաժինը։ Եվ ադորաբար գսի աչքերու լույսը սիրտին ուրախություն է։ Եվ փարի լուրը Եվ որ փարի լուրը։ Որ փարի լուրը։ Փարի լուր, այսօր բոլորս փարի լուրը սպասեն։ Միջդ ամեն օր նոր լուր մգա, բայց որքանով այդ լուրերը փարի են։ Եվ այդ փարի լուրը ունարենով նշանակի ավետարան։ ԵՒանգելիոն ավետարան։ Ավետիս փարի լուր կնշանակի։ Եվ միայն փարի լուրը սիրելներ Քրիստոս ինքն եղավ։ Եվ ինչ լուր է մեղքերու կավության և թողության պարի լուրը, հավիտենական կյանքը ժառանգելու պարի լուրը, փրկության պարի լուրը։ Այսօր մենք ուրիշ պարի լուրերու սպասումով ենք։ Լավ լուր ունիս, պարի լուր ունիս, այդ պարի լուրը դրվեցավ սիրեներ, և նույն պարի լուրն է, որ գդարացվի նաև այսօր, կփոխանցվի նաև այսօր, կքարոզվի նաև այսօր։ Բողոս Արաքյալը գսի առաջին Կորինթացիոն նամակի մեջ 15-րդ գլուխ։ Ինչ որ ես սեզի քարոզեցի, նախ ես ինքս ավադացի։ Եվ այն ավետարանը, որ ես սեզի քարոզեցի, այն փարի լուրը, որ ես սեզի քարոզեցի, նախ ես ավադացի, եւ այդ փարի լուրի փոխանցելությունը ինչն է։ Հիսուս խաչվեցավ մեր մեղքերուն համար, թաղվեցավ ըստ կրվածներուն մեր մեղքերուն համար, եւ երրորդ օրը հարություն առավ։ Այս է փարի լուրը։ Խաչվեցան իմ մեղքերուս համար, ու մեղքերուդ համար, մեր փելու բոլորի մեղքերուն համար։ Մենք որ պետք է խաչվեինք, ահավասիք փարի լուրը այս է, որ պիտի չխաչվիս այլևս։ Գարիկը չկա խաչվելու, գարիկը չկա թատաբարդվելու ու մեղքիդ համար, ինչու փայց։ Ո՞րս է բարձրացել, չկա գարիկը, ինչու չկա գարիկը, որտեղ մեկը եկավ իմ փոխարենը, ու փոխարենը, մեր բոլորի փոխարենը, այդ մեղքը իր վրա արավ։ Եվ այդ մեղքի քամության և թողության համար իր արյունը թափեց, փոխանակ իմ և քո արյունը թափելու։ Եվ երկրորդ, փարի լուրը այն է, որ իմ և քո փոխարենը, մեր բոլորի փոխարենը ինքը թաղվեցավ։ Եվ մենք հիմա կթաղվի, այդ թաղումի մասին չէ խոսքը սիրելիներ, այդ թաղումի մասին չէ խոսքը։ Ինչու այդ թաղումի մասին չէ խոսքը, որտեղ անմիջապես հաջորդ օրը ի՞նչն է, եւ երրորդ օրը հարություն արավ, որպեսզի մարդուն դա դարձյալ փարի լուրը, ըստ իր համար, որ ով մարդ արարած, մի մտահոգվիր, մի հուսահատիր, հարություն մգա, կյանքը ավարտը չէ, մահվան փոսը ավարտը չէ այս կյանք կոչվածին, այլ հարություն գա, Հիսուս Քրիստոս հարություն արավ, մեզի նոր կյանք պարգևեց, հուսահատ մարդուն հույսը տվավ, հուսահատ մարդուն հույս տվավ։ Այսօր մենք որքանով ունենք այդ հույսը, սիրելիներ, այսօր կլսենք բարականեր, մենք անսավես հարազատներ, ազգականներ, մտերիմներ, քարեգամներ, միջավայր կլսենք, մահվան լուրեր կլսենք, բայց այդ մահվան լուրի դիմաց ինչպիսի մխիտարություն ունենք, ինչով պիտի մխիտարվի, ինչով գրնանք մխիտարվի, ինչով գուզենք մխիտարվի, ինչ հույս ունենք, և կամ մեր ամբողջ հույսը գործընթացած ենք։ Անհրաժեշտ ավետարանի մեջ պատմություններ, որոնք արձանագրված են, այնտեղ ու կան մեզ հիշեցնելու այսօր նույն մեր այսօրվա վիճակը։ Հայրոս անունով մեծարուս մարդը մեկ հատիկ աղջիկ ուներ, մահամերց, եկավ Հիսուսի, ասելով մար Բարտաբեթ, կուզեմ, որ գաս և աղջիկս բժշկես, որտեղ մահամերց է։ Եվ ես ճամբու ընթացքին հանկարծ պատահեցավ, որ 13 տարիներով արյունահոսությամբ բռնված գինը մոտեցավ, որպեսզի բժշկությունը ստանար։ Եվ այդ միջանկյալ դեպքը կարծեք ուշացումը պիտի ելար, որպեսզի Քրիստոս կարծեք ուշ հասներ այդ տեղը։ Եվ երբ որ կհասնի այդ տեղը, զարաները կան լուրը տալու։ Ինչ լուր սակայն։ Մահվան լուրը։ Մի հոգնեցներ Վարդապետը, որտեղ աղջիկը մեռած է այլևս, մեռավ։ Մենք ալ այսօր բարականեր գրնանք ունենալ, կամ ունեցանք, կամ պիտի ունենանք, ուր մեր ամեն ջիկը, մեր ամբողջ ուժը, կարողությունը, ունեցածը,
դրամատրությունը, մեր ամբողջ էությունը գարցեք, կրավը գտնենք, որպես մեր այդ հարազատը մեր այդ սիրելին ապրի, եվ հանգարց, բժիշկ ու գագսե, գծավի մսելու, գներես, մենք կարելին արինք, բայց մեր բարակատ ճանաչողեցավ, մերավ, ինչ է մեր վիճակ, ինչ է մեր վիճակ, Հիսուս կսե, մի վախնար, հավատա, աղջույուր պիտի ապրի, ինչպես պիտի ապրի, մերավ, պիտի թաղենք երեք օր հետո, մեկ շաբաթ հետո թաղումն է, ճիշտոս է Քրիստոսն ենք հավատքը, գահավատան Քրիստոսի առաջան, եթե գահավատան Քրիստոսի առաջան, ուրեմն հավատանք նաև մեր առաջան, իսկ եթե չենք հավատան Քրիստոսի առաջան, Պողոս արեկալը գսե, իզուր է ձեր հավատքը, իզուր է մեր կարոզությունը, եւ այստեղ փարիլուրը ինչ կնե, ոսկորները կկերցնե, ոսկորները ի՞նչն են դա, ոսկորները, մահվան ոսկորներն են, բայց փարիլուրը, հարության փարիլուրը, ոսկորները կկերցնե, իրեն շնորհակալ կյանքը եւս կյանքի մի գոչե, այս նեղությանի բայց դժվարին պայմաններում մեջ աս բարականերուն եւ օրերուն մեծ սիրներ իրավես այս է որ պետք է մեզ մեր յուրաքանչյուրին հավատք, հավատք, վստահություն, ավետարանի կարոշչություն, եւ որ ավետարանի կարոշչություն, պատմություններու վերաբադումը չէ ավետարանի կարոշչությունը, Պողոս արաքյալի փաստաթուղթյան, այն ավետարանը որ ես քարոզեցի նախ ես ինքս հավատացի, եւ այդ ավետարանը հետեւյալն է որ ես ձեզ քարոզեցի, Հիսուս Քրիստոս խաչվեցավ մեր մեղքերուն կարության թողության համար, Հիսուս Քրիստոս թաղվեցավ ըստ գրվածներուն եւ երրորդ օրը հարություն արավ, այս է փարիլուրը, այս է որ պետք է լսեմ ես, այս է որ պետք է գրտնեմ իմ մտքիս, իմ սրտիս, իմ ամբողջ էությանս մեջ, ասով է որ պետք է պայմանավորվի նաեւ իմ ամբողջ կյանքս, որպեսզի նույնիսկ մահվան շոգի ծորի մեջ եմ պտտիմ, չեմ վախնար չարել, որ դու ինձ ետես, եւ ինչպես ինձ ետես, որտեւ հարություն արիր, գյանքի հանդիմանությունը լսող ականջը, գյանքի հանդիմանությունը լսող ականջը իմաստուններու մեջ պիտի բնակի, գյանքի հանդիմանությունը լսող ականջը իմաստուններու մեջ պիտի բնակի, եթե ես պատրաստ եմ այս ականջս պատրաստ է այդ հանդիմանության, ըստ երոն այս գյանքի ընթացքը ճիշտ չէ, փոխե, սրպակրե, այս ճամփում է ճեղիր, ահա այնադեն իմաստուններու մեջ պիտի բնակիմ, այսինքն հավիտենական գյանքի մեջ, խրատ մեր ժողը իր հոգին կանարք է, բայց հանդիմանության մտիկ ընողը խելք գվաստավի, եւ վերջին ախտասությունը դարձյալ դիրոջ վախը իմաստության խրատն է, ու փառքին առջևեն խոնարհությունն է որ գերթա, եւ որ խոնարհությամբ կընթանամ սիրելներ, ի՞նչ պիտի հաջորդե, փառքը, փառքին առջևեն ով գերթա, խոնարհությունը, որպեսզի հասնեմ այդ փառքին, պետք է որ խոնարհեցնեմ իմ անձս, եւ ով որ կխոնարհեցնե, պիտի բարձրանա եւ պիտի արժանանա այդ փառքին, խոնարհեցնենք մեր անձերը, բայց խոնարհեցնենք մեր անձերը Աստծո առաջ, խոնարհեցնենք մեր անձերը Արարիչին, խոնարհեցնենք մեր անձերը ճշմարիտ Տիրոջ, որտեղ այսօրվան աշխարհը եւ աշխարհի քրվածքը այնպիսին է, որ մարդը ինքն ուզե, որ իր նման մարդը իրեն խոնարի, երեք երիտասարդները եկան եւ ասին, որ ոչ, Նաբուխոդոնոսորին ասին, որ ոչ, քու կանգնեցուցած արձանիդ երկրպագություն չենք ըներ, մենք միայն ճշմարիտ Աստվածը կբաշտենք ու միայն անոր երկրպագություն ունենք, խոնարհեցնենք մեր անձերը միայն ճշմարիտ Աստծո, որպես նաև ինք ավարդի մեզ բարձրացը, ահոտենք, բահավան ամենայնի Քրիստոս,
Աջ կողովանին ինձ վերամեր։ Իդվե եւ իքիշերի նստելի տան, ի կնալի ճանապարհ։ Ինչնչել եւ իհարներ զմի եւ եկսասանից այց։ Եվ ողորմյա քո արարածոց եմ ես բազմամեղացս։ Ամեն։